Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք շատ համեղ ուտեստ աղացած մսով և կարտոֆիլով։ Դրա համար մեզ հարկավոր է 500 գրամ տավարի և խոզի աղացած միս, 1 կիլոգրամ կարտոֆիլ, 2-ից 3 հատ գլուխ սող, 2 պղպեղ, 3 լոլիկ, 1 կապ խառը կանաչի, համեմ սամիտ մաղադանոս և ռեհան, 2 ճաշի գդալ լոլիկի մածուկ, կարակ կամ յուղ ըստ ճաշակի, համեմունքներ աղ, սև պղպեղ և կարմիր պղպեղ ըստ ճաշակի։ Նախ համեմում ենք միսը, սոխի մի մասը մանր կտրատում ենք և ավելացնում մսին։ Ավելացնում ենք նաև կանաչու մի մասը։ Ավելացնում ենք աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, լավ խառնում ենք և դնում մի կողմ։ Կիսալուսնաձև կամ օղակաձև կտրատում ենք սոխը։ Օղակաձև կտրատում ենք նաև պղպեղը և լոլիկը։ Մանր կտրատում ենք նաև մնացած կանաչին։ Կարտոֆիլները բաժանում եմ 2 շերտի, եթե մեծ են կարող եք բաժանել նաև 3 շերտի, ինձ մոտ միջին չափի կարտոֆիլներ են։ Այսպես 2 շերտի կենտրոնում դնում եմ ոչ շատ հաստ, ոչ շատ բարակ մսի շերտը և այսպես շարում կաթսայի մեջ։ Կարտոֆիլը դասավորելուց հետո դասավորում եմ նաև մնացած բանջարեղենի մի մասը։ Դասավորում եմ նաև երկրորդ շերտ լցոնված կարտոֆիլը, այնուհետև բանջարեղենի մնացած մասը։ Վերջում ավելացնում եմ աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, լոլիկի մածուկ, յուղ և այնքան ջուր, որ գրեթե ծածկում է բանջարեղենը։ Դե ինձ սիրելիներս, խորհուրդ եմ տալիս, պատրաստեք, այն իսկապես ստացվում է շատ համեղ, փորձեք և կհամոզվեք։ Իսկ եթե ձեզ դուր եկավ բաղադրատոմսը, սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, ովքեր բաժանորդագրված չեն իմալիքին, անպայման բաժանորդագրվեք, որպեսի բաց չթողնեք էլ ավելի հետաքրքիր բաղադրատոմսեր։ Դե ինչ, մնացեք ինձ հետ, սպասեք իմ տեսանյութերին։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։